Արցախում իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Ադրբեջանն իր գործողություններով ձգտում է սրել շփման գծում ռազմական իրադրությունը։ Վերջին դեպքը Արցախի ոստիկանության 3 աշխատակիցների սպանությունն էր։ Այս միջադեպը տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում։ Կարևոր է արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը Մարտի 6-ին տարածած հաղորդագրության մեջ հստակ արձանագրել է, որ միջադեպի նախաձեռնողը ադրբեջանական կողմն է։ Լարվածություն ստեղծելու Ադրբեջանի միտումը նկատվում է նաև լրատվական դաշտում։ Ադրբեջանի քարոշչա մեքենան տևական ժամանակ Արցախի նկատմամբ լայնածավալ հարձակման ֆոն է ստեղծում։ Մեր գնահատականը շարունակում է մնալ նույնը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտումների ցեղասպանության նախապատրաստությունները տեսնում։ Կարևոր եւ անհետաձգելի եմ համարում, որ Հայաստանը միջոցներ ձեռնարկի ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Խոսքը մասնավորապես Միացյալ ազգերի կազմակերպության շրջանակներում նախատեսված մեխանիզմների մասին է։ Այս մասին արտաքին գործերի նախարարությանը տվել եմ համապատասխան հանձնարարականներ։ Փաշինյանը կարևորեց Արցախ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք խումբ ուղարկելը, ապացուցելու համար, որ Ադրբեջանի պնդումներն անհիմն են, թե Հայաստանը Արցախում բանակ ունի եւ Հայաստանից Արցախ ռազմական փոխադրումներ են իրականացվում։ Այս պնդումները անհիմն են եւ Ադրբեջանը փորձում է դրանք տարածաշրջանային ռազմական էսկալացիայի նոր պատրվակ դարձնել, հետևաբար միջազգային փաստահավաք առաքելության գործողումը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք նաեւ այս առումով է դառնում անհրաժեշտություն։ Ինչպես նշեցի նախորդ օրը տեղի ունեցած իմ ասուլիսում, այս թեմայով խոսակցություն տեղի ունեցել նաեւ դեկտեմբերի 6-ին Պրահայում Ֆրանսիայի նախագահի, Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ իմ հանդիպման ժամանակ։ Ադրբեջանի նախագահը պնդում էր, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ ունի, ես պնդում էի, որ չունի, նա պնդում էր, որ ունի։ Ես առաջարկեցի հարցը պարզաբանելու համար միջազգային փաստահավաք առաքելություն գործուղել Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանի նախագահ հրաժարվեց։ Արցախի պաշտպանության բանակի գոյությունը պայմանավորված է էթնիկ զտումների ու ցեղասպանության վտանգով։ Փաշինյանի խոսքով բանակից բացի անվտանգության երաշխավոր է նաև Ռուսաստանի խաղապահ զորախումբը։ Մենք հույս ունենք, որ Ռուսաստանի Դաշնությունը վերանշված գործառույթը կկատարի լիարժեք։ Բայց եթե մեր բարեկամ եւ դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը որևէ օբյեկտիվ պատճառով չի կարող այդ դերակատարումը իրականացնել, հենց ինքը, կարծում եմ, պետք է դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ահազանգելով Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական բնակչության զանգվածային սպանությունների եւ քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացման վտանգի, եւ սա թույլ չտալու համար Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում լրացուցիչ միջազգային մեխանիզմներ գործարկելու անհրաժեշտության մասին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Ադրբեջանն անում է ամեն ինչ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը վիժեցնելու համար։ Իհեճուկս միջազգային մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների ընդամենը երկու հանդիպումից հետո Ադրբեջանը հայտարարում է, թե Լեռնային Ղարաբաղի հայերի հետ քննարկելու է վերաինտեգրման թեմա։ Միջդեռ միջազգային պայմանավորվածությունն այն մասին է, որ քննարկումը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության մասին։ Այս ֆոնին առավել կարևոր է դառնում Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջազգային մեխանիզմի գործարկումը, որովհետեւ հիմա արդեն ակնհայտ է, որ առանց նման մեխանիզմի օրակարգը կձախողվի, մոռացության կմատնվի Բաքվի կողմից։ Հայաստանը ստացել է Ադրբեջանի նոր առաջարկները խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Հայկական կողմն այժմ քննարկում է դրանք եւ առաջիկայում Ադրբեջանին կներկայացնի իր դիտարկումները։ Մենք հավատարիմ ենք ու չենք շեղվելու խաղաղության օրակարգից։ Փաշինյանը միջազգային հանրության ուշադրությունը հրավիրեց փաստին, որ Ադրբեջանը չի վերադարձրել հայ գերիներին, պատաններին, այլ պահվող անձանց։ Այդ երկիրը շարունակում է նաև օկուպացված պահել 1994-2021 և 2022 թվականներին բռնազավթված ինքնիշխան Հայաստանի տարածքները։
Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։